հաճախակի ամոթենք եւ շատ անգամներ իրոջ երեսը փնտրենք եւ ավոթենք ոչ թե միայն մեզ համար մեր երկրի կամ մեր եկեղեցիներին, այլ ամբողջ աշխարհի եւ բոլոր եկեղեցիների համար, որտեղ դրա կարիքը եւ անհրաժեշտությունը կա, ինչպես այսօր մեր երկրում եւ նաեւ եկեղեցում սերեր։ Այս վերջի շրջանում տեսնում ենք քրիստոնեական երկրներում տարբեր արիքներ եւ տարբեր տոներ են տոնում, մանավանդ երբ որ լինում եք Իսպանիայում կամ որոշ տեղեր կամ որոնք մոռանդ են Բրազիլիայում, այդ հավատքի մանավանդ կաթոլիկ ուղություններում տեսնում ենք ինչպիսի ընթացներ են լինում սերեր։ Նրանք պաշտամունքը կարծես այդ սկզբունքների վրա է եւ հիմնված է միայն ծեսերի սովորությունների վրա։ Եվ հետաքրքիր նաեւ որ մինչեւ Զավկազախտը կար նման տոնական օր Իսպանիայում հսկայական թվով եւ հսկայական քանակությամբ արցաններ են կառուցում սներ, արցաններ, ընդամենը ինչ որ նույներից որը վառվում է եւ շատ գեղեցիկ է, որոշ նկարել եմ, եթե առիթ ինձ ցույց կտամ, շատ գեղեցիկ տեսարաններ են նկարում, գեղեցիկ էսի ինչեր, վերջապես իրաց պատմական իրողությունը անցած տարերի մարդկանց մասին, եւ այդ բոլոր արցանները կանգնացրելուց հետո մի քանի օր հետո դրանց հետո հատուկ օր ունեն որոշված ժամը գիշերվա 11-ից հետո մինչև առավոտվա 5-6-ը այդ բոլոր արցանները վառում են։ Չգիտես ինչու սներ, նպատակն ի՞նչն է, պատճառն ի՞նչն է։ Մարդիկ դրանով են միայն հրճվում եւ ուրախանում։ Այդ վարելու ընթացքում կան մարդիկ, որոնք իրենց վրա սև քողեր են գծած եւ այդ բանին այդ արցանները որ վառվում է, լաս են լինում։ Դա էլ ասենք իրա ձևական երբ ունի, որոնք արտահայտում են, որ նման մարդիկ եւ խոսում են այն մասին, որ օրդությունը պետք է գա, այսին Քրիստոսի հարությունը, քանի որ պետք է գա, ուրեմն չարը թող հեռանա։ Չգիտեմ, բոլոր տեղերում եւ բոլոր երկրներում կարծես թե Քրիստոսի մահվան այդ իրական խորհուրդը խեղաթուրվել ասներ, եւ ամեն ուրեք տարբեր կարծիքներ ու տեսակետներ կան։ Օրինակ, մեր երկրավոր կյանքի մեջ ցարգազորդ, ցարգազորդ տոնը երբ որ տոնում են ցարգազորդը, տեսնում եք ինչ հետ է ունեմ սնը։ Ցարգազորդ այն է, որ Տեր Հիսուս Քրիստոսի մուտքը եղավ Երուսաղեմ։ Եվ այդ Երուսաղեմը ցնցած իր ողջությունով, որտեղ ով էր գալի, Թագավորը, եւ ինչի վրա նստած, Էշի վրա նստած էր, Էշի քուրակի վրա, այդպես է գրված էր։ Եվ տեսնում եք այդ տոնական ուրախությունը ժողովուրդը ցնցում էր եւ ուրախանում էին, որ Թագավորը գալիս է Էշի վրա նստած։ Իրենց հանդերձներն էին փրում Էշի ոտքերի տակ, եւ նաեւ արմավենի ճյուղերն էին փոկում եւ փրում էին Էշի ոտքերի տակ։ Եվ այդ ժամանակ կարծես թե ամբողջ մարդկությունը ցնցում էր, բայց այդ պահը անցած կար ժամանակ հետո Տեր Հիսուս Քրիստոսին մատնեցին, դատապարտեցին խաչին։ Եվ այդ սովորությունները ավանդություն դարձած այսօր կատարում են շատ քրիստոնեական երկրներում, ինչպես նաեւ մեր երկրում սերեր։ Եվ այսօր շատ մարդիկ կան, որոնք Քրիստոսի հարության տոնը փոխանակ ճիշտ ձևով ընկալեն կամ ճշմարտապես տոնեն, մարդիկ դարձրել իրենց համար սովորություն ավանդություններ, ինչպիսի գեղեցիկ ձվեր, հավիտներ ներգեն, կամ ինչ եփեն, ինչպիսի փրա պատրաստեն, որ մեկը մեկից առավել լինի, եւ ինչպիսի ճաշատեսակներ պատրաստեն, որ համը լինի, եւ միջև անգամ ինձ էլ եղել առիթ, որպես հավատացյալ շատ-շատ մարդիկ հարցրել են, եթե ես դնենք սեղանին, ընդունում ա թե որ զատկի ժամանակ։ Ես ասում սեղանին չեն ուզում եք դրեք, դա չի կարևոր, այսօր Աստված ուզում ա քո սիրտը Հիսուս Քրիստոսով հարություն առնի։ Եվ ավ ինչ է տեղ ունենալու սերը, եւ նաեւ հերելեն հետ կապված, անգամներ երևի ձեզ է շատ այդ հարցրած կմնեն։ Այսօր, եթե գնանք զատկի օրը, հին մերելերի պետք է գնանք, թե նոր մերելերի, իսկ երկու շաբթերը ո՞ր մերելերի պետք է այցելենք։ Ձերեր, մերելերի այցելությունը արդեն ավարտված է, որտեղ Հիսուս Քրիստոսը երբ որ եկավ, եւ մենք գիտենք մեռավ, մայրավ այցելեց, բայց գերեզմանը դատարկ էր, որտեղ Հիսուսը հարություն առավ։ Հալելույա Հիսուսին։ Այսօր ձերեր, մենք պետք է ոչ թե մերելերին այցելենք, այլ այսօր երկրավոր կյանքի մեջ, եթե մենք Հիսուս Քրիստոսը չունի, արդեն հոգևորապես մեռած ենք, մենք այդ մեռած մարդկանց պետք է Աստծո խոսքով կենթանացնենք ձեր։ Սա իրողությունը եւ իրականությունը։ Այսօր մենք չնայենք ծեսերին ու սովորություններին, եթե երեխաներ ուզում են հավգիտներ գել, ուզում են իրար հետ վերջը կռվացնում են, ինչեր են անում, թող անեն, բայց մենք չկապենք, չկախենք եւ երեխաներին չսովորացնենք, որ սա է զավթի խորհրդանիշը, եւ նաեւ բացատրում են ձվի էությունը եւ ձվի մեջ ինչ կա, եւ այդպես կարծես բացատրում են, որ սա է խորհուրդը սներ։
Ձերի քուրեր եղբայրներ, այսօր մենք իմանանք Հիսուս Քրիստոսը գալով մեզ սովորացրեց հավատա Տիրոջ խոսքին եւ ճշմարտությունը եւ ապրի այդպես։ Ես ուզում եմ ընդամենը մի քանի համար ընդերցել, ինչպես Արտոն կարդաց մի մասը Առաջի Կորինթացիների 15-րդ գլխի 54 խոսքից, ես ուզում եմ 54-ից մինչեւ 58 խոսքերը ընդերցել։ Սակայն մեր այսօրվա բնաբանը, բայց ես այսօր հարության այն հարությունը, որ այսօր մենք տոնում ենք, ինչ որտեղ պետք է հետ գնամ դեպի հին ուղտի շրջանը եւ գալով բացատրեմ այն իմաստը, ինչի տեղ ունեցավ Զադիկը եւ ինչն էր պատճառը, որ Հիսուս Քրիստոսը եկավ սներ։ Եվ այդ ամենը մեզ կարաշնորդի կամ կսովորացնի, որ մենք ընկալենք այն իրական ճշմարտությունը, որ Աստված այսօր մեզ հետ ինչ է ուզում անի կամ ինչ է ուզում։ Գրված է Առաջի Կորինթացիների 15-րդ գլխի 54 խոսքից. Բայց երբ այս ապականացում արմինը անապականություն հագնի, և այս մականացուն անմահություն հագնի, այն ապեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրվեցավ. Մահը հաղթության մեջ, ինչ եղավ, ընկալվեցավ. Շարունակության մեջ, ուր է ո մահ, քո խայտոցը, հետաքրիր ասում, չէ, ուր է ո գերեզման քո հաղթությունը, մահվան խայտոցը մեղքն է ու մեղքին ուժը, ինչն է օրենքը, բայց գողություն ասում, որ մեզ հաղթություն կտա, մեզ դեր Հիսուս Քրիստոսի ձեռքովը, ուստի իմ սիրելի եղբայրներ, հաստատուն և անշարժ կեցեք և ամեն ատեն ավերցեք Տիրոջը գործերի մեջ, գիտենալով թե ձեր աշխատությունը պարապ չի Տիրոջ մոր։ Բար Տիրոջ այս ամեն համարների համար ծներ։ Տեսնում ենք այս աստվածային խոսքը բերում է այն իրական ճշմարտությանը, որ այսօր գերեզմանը և մեղքը ուշ չունեն Հիսուս Քրիստոսի հարության դեմ ծներ, որովհետև այսօր Հիսուս Քրիստոսի հարությունով մենք հաղթական ուժ ենք առել և նվաճել են մեղքին և անորդյանը, ալելո Հիսուսին, այսօր ոչ գերեզմանը, ոչ են մահը հաղթություն չունեցներ, որովհետև այսօր մահը և գերեզմանը պարտվել են մեր առջև, Հարդ Տիրոջը այս օրդյան պահերի համար։ Կուզենամ խոսել հին ուղտից ծներ, և այսօր ես վերնագրել եմ Քրիստոսի հարության մասին, և բայց մենք պետք է խոսենք այն իրողության մասին, թե ինչ տեղ ունեցավ հենց գնական շրջանում առաջի մարդու հետ կատարված։ Գրված է Ծննդոց 2:25-ում, Աստու խոսքի շեցնում է, և նրանք երկուսը մեկ էին, ինչու՞, Ադամը և իր կինը, և չէին ամչնալ։ Այսինքն գրված է, որ մարդը, երբ որ ստեղծվեց, ամեն բան լույս էր, և լույսի մեջ միայն օգնություն էր, սեր էր, հաղորդակություն էր, և աստվածային օգնություն էին վայելում դրախտային կյանքի մեջ, բայց աստեղ հիշեցնում են, որ նրանք ինչ էին, մերկ էին։ Մեր հասկացողությունը շատ անգամներ մեր կյանքի մեջ բերում է, մեղքի դառնությունը, մարմնավոր կյանքի հատկությունները Քրիստոսից հեռու ապրած կյանքը, որովհետև երբ որ մարդը չունի ավետարանի խոսքի ճշմարտությունը, նա չունի այն սպառազինությունը և չունի նաև այն հանդերձները, և նա չի կարող լինել այն ճշմարտության մեջ, որը կարողացավ Աստված տալ, և Աստված Ադամին և Եվային ստեղծեց, և ինքը լրության լույսի մեջ պատեց, որովհետև նրանք Աստծո հետ ունեին կենդանի հաղորդակցություն։ Ընդամենը այս մտքով ուզում եմ շարունակել և ամեն մեկը տեսնենք, պատճառը ինչն էր, որ տեղի ունեցավ Զատկի տոնը իսերի կյանքում և Հիսուս Քրիստոսը կարողացավ հաղթական հարությունը տվեց։ Այս մեր լինել էր ստներ, որովհետև մարդիկ, երբ որ ծվում էին, մերկության կյանքի մեջ էին ապրում, ոչ թե այստեղ խոսում է ֆիզիկական մերկության մասին, այլ խոսում է հոգևոր կյանքի մերկության մասին ստներ։ Եթե այսօր մարդը Հիսուս Քրիստոսին, հարության Հիսուսին չունի, և ինքը չի հասկացել, չի ընկալել Քրիստոսի հարության կյանքի լրությունը, մարդը շարունակապել ապրում է մեր կյանքի մեջ ներ։ Եվ այսօր մեղքի կյանքը մարդուն մերկացնում է, և չի տալի մարդուն իրավունք հնարավորություն, որպեսզի մարդը կարողանա ընկալել, հասկանալ, թե Աստված իրանից ինչ է ուզում ներ։ Դրա համար սրտի քուրեր և եղբայրներ, եկեք մենք ճշմարտապես ապրելով կարողանանք ճիշտ ձևով նվաճել և ապրել Հիսուս Քրիստոսի կյանքով ներ։
Գրված է ծննդոց 3-րդ գլխի 9-ից 11 խոսքերն ու ցներ. Ծննդոց 3-րդ գլխի 9-ից 11 Աստված Ադամին կանչեց ուսավանոր. Ուր ես? Եվ Անիկա հստավ. Պարտեսի մեջ քո ձայնը լսելուց վախեցա, վասեցի մերկ էի ու պահվեցա, պատճառ մերկություններ։ Եվ Աստված ասավ, ով հայտնես քեզ քո մերկությունը, մերկը լավը, արդյոք կերար այն ծառին, որուն համար քեզի պատվիրեցին, որ անկե չուտես։ Երբ որ մենք ուշադրություն ենք դարձում սենց այստեղ հետևություն արեք Աստծո խոսքին, ոչ թե Տերն ասում էր, որ դու մեղ գործեցիր, այլ ընդհանրեն ասում է, միթե այսօր այն պարտեզի ծառի լտուղից կերար, որ ես քեզ պատվիրեցի, չպատվիրեցի, որ չուտես. Այսինքն միթե դա էր ներկության պատճառը, միթե այն անհնազանդությունն էր, որ քեզ մերկացրեց, քեզ հեռացրեց ինձանից. Այն իրական հաղորդակցությունը, որ դու ինձ հետ ունեիր, մշտական այդ կապը կար, երբ որ ես ներկայանում էի, քո երջանկություն ուրախությունն էի, բայց այսօր վախեցար. Սիրելի քույր եղբայրներ, այս խոսքերը ընդամենը ժամանակի առնով կարող են աստվածաբանական տեսակետով ճշմարտապես այնպես մեկնել ու բացատրել այն իրական ուղղությունը և տեսնել այստեղ մահվան իրականությունը, աստվածային խոսքի ճշմարտությունը և Աստված կարծես թե մարդու բերում է այն իրավիճակի մեջ, ինչի մեջ, որ Աստված իրեն հատուկ կերպով խոսել էր և ասել էր, որ չուտես, որովհետև պիտի մեռնես։ Մահվան խորհուրդը, որ մենք կարտացինք սենել, եթե մահվան շուկը մարդու տիրում է և մարդը այլևս չունի այն հավիտենական կյանքի ուրախությունը, այդ խայտոցը միշտ կարող է իրեն խայտել։ Բայց Պողոս Առաքյալն ասում է, մահը ուր է քո գերեզման, ուր է քո հաղթությունը, կամ մահը ուր է քո խայտոցը, ուր է որ մահ քո խայտոցը կամ գերեզմանի մասին, որ իրեն հաղթությունը ցներ։ Այս ամենը խոսում է մեղքի այդ արմատի դառնությունը, և այսօր երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում, մահվան այդ խայտոցը մարդուն հասցնում է մեղքության, և մարդը չի կարող հագուստ ունենա աստվածային, որը կարող իրեն համար ծածկոց լինի։ Այսօր Աստված ուզում է մեր կյանքի մեջ տեսնել իրեն հարության զավակները, թե ինչպիսի կյանքով են ապրում, և իրեն հարության զավակները պետք է կարողանան ապրել և հարություն ունենալով Հիսուս Քրիստոսի հետ և ապրեն այն կյանքով։ Եվ Աստված կանչեց Ադամին և ասեց նրան, ուր ես, և նա ասեց, քո ձայնը լսելով պարտեզում վախեցա։ Սիրելի քույրս կամ եղբայրս, Հիսուս Քրիստոսը եկել է հարություն առել, և հարության Հիսուս Քրիստոսը աստվածային հաղթություններով քեզ միայն սիրում է, գրկում է, գուրգուրում է և ուսում է քեզ բարձրացնել այդ մերկությունից և քեզ որդություն տասնել։ Մի վախեցի տիրոջը մտնանում, որովհետև լինում է դեպքեր, մենք տեսնում ենք այսօր պաշտամունքը ամեն բան փոխվել է ցեսական սովորություններին, համբյուրներին, խաչերին, նկարներին, ամեն տեսակի գրքերին, գրքերը փակված են, ծածկված են քողերով և իրավունք չեն տալի կպտելու, որտեղ ասում են գիրքը սուրբ է։ Այսօր աստվածաշունչը իր էության աստվածային հատկությունն է և սուրբը մեր երկինքի աստվածն է և աստվածաշնչի մեջ իր աստվածային խոսքերն է, որ կարող է մեզ կյանքի բերել և հարության Հիսուս Քրիստոսի կյանք հասկանալ։ Եկեք գիրոք սեներ, մենք երբեք այն սովորություններին չդառնանք, ինչպես անգամ էլ մարդիկ են դառնում, եկեք ճշմարտապես հասկանանք ավետարանի սկզբունքը և ապրենք այդ կյանքով։ Եվ Տեր Աստված, կարդում եմ ծննդոց 3:21, և այստեղ հիշեցնում է աստվածային հատկության մասին, որ Աստված միշտ մերկությունը ծածկում է սներ, և առաջի զոհ, այդպես եմ նշել, առաջի զոհը տեղ ունեցավ, և Տեր Աստված Ադամին և նրա կնոջ համար կաշվից հանդերձներ չինեց և հագցրեց նրան, հալելու Հիսուսին։ Գրված է, որ կաշվից հանդերձներ չինեց և հագցրեց նրանց։ Ես այս համարների մեջ տեսնում եմ առաջի զոհը Աստու կողմից մարդու համար, առաջին զոհը, որ դա խորհրդանշում է Հիսուս Քրիստոսին,
մահվան եւ նաեւ այրան մասին, որ ինքը պետք է մեռներ, որ կարողանար մարդու մերկությունը ծածկել։ Եթե Քրիստոս չմեռներ, մենք մերկության մեջ այդպես էլ կմեռնենք եւ այլևս չենք կարող հասկանալ Քրիստոսի ճշմարտությունը սենար։ Աստված իրոք մի հայտի գործ կատարեց, որ նա խոսում էր, որ մարդը եթե այսօր մահան այդ ադամական ժառանգությունը եւ ադամի ժառանգելա մեղքի հատկությունները առանց մահվան եւ առանց զոհի չի կարող մեղքերի թողությունը ստանալ։ Առանց զոհի մարդը չի կարող իր մեղքությունը ծածկել եւ Աստված հարցրեց կաշվի հանդեշներ։ Միթե Աստծու կարողությունը չէ կարողանում բավարարել սնես, որ Աստված կարողանար հայտնապես հայտարարել, հայտնապես խոսել, ինչպես ասես, թող լույս լինի եւ լույս եղավ։ Կարող ասել, որ թող հագուստ լինի մարդու հագին եւ ինչ կներ, անմիջապես հագուստ կներ շորիցներ։ Բայց այս ամեն խոսքերը մեզ բերում են այն իրական մտքին, որ Աստված արդեն խոսեց եւ Աստված կատարեց առաջին զորը, հիշատակելով եւ հիշեցնելով, որ իր որդ Հիսուս Քրիստոսը պետք է գա, որպեսզի ադամական մեղքերը իր վրա վերցնի։ Առաջին ադամով եղավ մահը, երկրորդ ադամը պետք է լինի հարություն, հալելույա Հիսուսին։ Եվ այդ մահվան խորհուրդը մենք գիտենք ինչ է կատարում սներ, եւ մահը միշտ նվաճում է, եւ հաճախակի մարդիկ մահից սարսափած կարողանում են ինչ որ կերպեր ստեղծել, որպեսզի կարողանան մահից ավելի հեռու գնալ։ Բայց միևնույնը մահը մարդու համար անփոփոխ է, չէ՞ սներ։ Եվ ամեն մեկս գիտեք, որ այսօր մարդը ստեղծված է, եւ քանի որ ադամից ժառանգած այդ մահը շարունակում է մինչեւ այսօր, դա որ փառք Տիրոջը, որ Հիսուս Քրիստոսը մեզ հարություն առել տվեց, փառք Տիրոջը։ Եվ ինչ տեղ ունեցավ սներ։ Այսօրերի մեջ մենք բոլորս գիտենք Աստծո ճշմարտությունը, եւ տեսնում ենք, որ Նոյը, երբ որ կարողացավ փրկություն ունենալ, կատարեց առաջին զոհը։ Եվ ինչ տեղ ունեցավ այն ժամանակ ամենամաքուր անասուններից, բայց սուր գրքում չկա այդպիսի մի համար, մի տեղ, որ Աստծո կողմից պատկերված լիներ, որ մաքուր անասուններին պետք է ինչ դնես, իմ համար զոհես, ինչպես Կայերը կատարեց անարատը եւ մաքուրը սներ։ Այդ ամենը հայտնությամբ էր եւ Աստծո խոսքով էր։ Գրված է ծննդոց 8-րդ գլխում, որ Նոյը կարողացավ այդ զոհը տեղի ունենալ սնել եւ Նոյը կատարեց։ Եվ գրված է, եւ Նոյը մի սեղան շինեց Տիրոջ համար եւ առավ բոլոր մաքուր անասուններից եւ բոլոր մաքուր թռչուններից եւ սեղանի վրա ողջակեց մատուցարեց։ Մի փոքր ուզում եմ խոսել այս ողջակեզների մասին։ Առաջինը, որ Աստված զոհը ողջակեզը կատարեց մարդուն հագուստներ հարցնելու։ Երկրորդ զոհը տեղի ունեցավ այն պահի համար, երբ որ մարդը խոստման Աստծո կողմից այդ խոստացած փրկությունը ժառանգեց, բայց միևնույնը մարմնավոր մեղքի ադամական կյանքի մեղկությունը իրաց մեջ որպես բնություն պահպանված էր սներ։ Իսկ այդ երկրորդ զոհը տեղ ունեցավ ընդամենը իրաց երկրավոր կյանքի շարունակության և գողության համար, որպես մարդ, որովհետև ադամը ժառանգեց երկիրը տիրոջ կատարած զոհից հետո, իսկ Նոյի սերունդը նորից երկրորդ աշխարհի, մենք գիտենք, կործանումից հետո տեղ ունեցավ Նոյի սերունդի շարունակությունը։ Եվ այս ամենը հիշեցնում է, որ Աստված ամեն բան զոհի եւ այրան ծածկոցի տակ է տեսնում մարդու իրական հագուստը եւ պատրաստված այն հագուստը, որ Աստված կարողացել է մարդուն տասներ։ Եվ մեզ համար հայտնի մի խոսք կա, որ երբ որ Հիսուս Քրիստոս եկավ մկրտության, ի՞նչ կանչեց Հովանես Մկրտիչը։ Ահա Աստծո գառը, որ աշխարհի մեղքը ինչ պետք անի, իր վրա պետք է վերցնի։ Հալելույա Հիսուսին։ Առանց գառան այրան չկա մեղքերի թողություն։ Ինչ շատ կարևոր Կարենը խոսում էր զոհերի մասին եւ զոհերի տեսակետներին եւ շատ զոհերի հատկությունների մասին, թե որ ինչպիսի կարևորություն ուներ, եւ միշտ խոսում էր այն մասին, որ մենք միշտ պետք է զոհասեղանի վրա լինենք սներ։
Հիմա կարող ենք մտածենք, որ այսօր մեր հաղթական պաշտամունքը, այս հարության պաշտամունքը խոսում ենք զոհերի, մեղքերի, թողության կամ ինչ-որ ունեցած, որովհետև այսօր եթե մենք այս ամենը չընկալենք, չհասկանանք եւ չկարողանանք գնահատել եւ չտեսնենք մեր մերկությունը, մեր մաղթային բնությունը, մենք չենք կարող հասկանալ Հիսուս Քրիստոսի հարության խորությունը սնել։ Այո սնես, դե Հիսուս Քրիստոս հանապատակ չեկավ, դե Հիսուս Քրիստոս եկավ, որպեսզի մենք ամեն մեկս ապրենք եւ իրան հետ քայլենք սնել։ Եվ նաև երրորդ դեպքը, երբ որ նայում ենք Աբրահամի կյանքը, որ Իսահակը որպես մարդանձնավորություն իրեն Աբրահամի մեկ հատիկ զավակն էր, չէ՞ սներ։ Եվ ինչ եղավ, երկինքին ձայն եկավ, ասեց Աբրահամ, եւ ինքը ասեց ահա ես, ասեց քո մեկ հատիկ զավակը Իսահակին վերցրու եւ Մորիա երկիրը տար եւ այնտեղ լեռների սարերից մեկի վրա ինչ արա, զոհի ինձ համար։ Եվ ի՞նչ տեղ ունեցավ սներ, որոշ ֆիլմերում մարդիկ երբ որ նայում են, տեսնում են Աբրահամը, ես իմ խելագարվածի նման գլուխ ես պատինատանեն պատը, տես ֆիլմեր կան, չէ, իբր դժվարանում ա, նեղվում ա, գոռում ա, ճվում ա, ես իմ ինչ են անում, եւ մարդիկ հետաքրքրությամբ նայում են, այսինքն սա այն մարդկանց ստիլն ա, որով կարողացել են այդ կինոյի մեջ դնել մարդու բնությունը, թե ինչպիսին ա, բայց աստվածային մարդը խոնարհաբար հնազանդվում ա, եւ գրված է, որ Աբրահամը առավոտ գանուխ ինչ եղավ, վեր կացավ, էշի վրա համիտը դրեց, փայտը ճեղքեց, զոհի փայտը էշի վրա դրեց, եւ երկու ծառաներ եւ Իսահակին վերցնելով ճանապարհ ընկավ, եւ երրորդ օր ասում է գլուխը բարձրացրեց եւ տեսավ այն սարը, որտեղ որ պետքա զոհեր, ծառաներին ասեց, դուք էշի հոտ այստեղ մնացեք, ես կբարձրանամ սարը եւ միասին կվերադառնանք, այսինքն կվերադառնանք, այդպես է խոսում հոգնագին ճանապարհին, բայց այն փայտը, որը կար, դրվեց Իսահակի մեջքին։ Սա էլ խոսում է նորից ու նորից մաղթում զոհ լինելու սներ, ինչպես Հիսուս Քրիստոս իր խաչապայտ էր տանում դեպի Գողգոտա սարը, Իսահակը այն փայտերը, որը պետք է իրեն համար այլոց, այսինքն որպես զոհ պետք է ինքը դրա վրա պարկեր, շալակած տանում էր վերև սներ։ Եվ հանկարծ Իսահակը հարցրեց, հայր, ահա գրակը, փայտը, գարուրը, զոհրուրը։ Աբրահամը հավատքով պատասխանեց, որ Տերը այնտեղ կտա իր զոհը, հալելույա Հիսուսին։ Սիրելի քույրերի եղբայրներ, Աստված ամեն երբ ուզում է հիշեցնել, որ առանց այրան չկա թողություն, եւ առանց արյան չի կարող մարդը Աստծո ծառաներ կամ Աստծո զավակներ կոչվել։ Եվ առանց այրան եւ առանց մեղքերի թողության, առանց բնության մարդը հարություն չի կարող առնել, որովհետեւ Հիսուս Քրիստոս հարություն առավ, որովհետեւ ինքը մեղք չուներ, մեր նման է, բայց առանց մեղքի սներ։ Եթե այսօր մեղքը կա, կապացությունը կա, Քրիստոսի այրունը որպես մեր կյանքի ծածկոցը չի, մեր հարության մասին չեն կարող խոսել սներ։ Եթե մենք ապրում ենք ցեսական պաշտամունքների մասին, այսօր մտածում ենք, երբ պետք է ժողովրդը որ գնանք քեֆ ուրախություն անեն, իհարկե թող լինի դա, ես էլ ձեզ հետ կանեմ, ուրախանամ ցցանք ցներ, բայց եթե ես կապված եմ եւ դա եմ տեսնում հարության միտքը, վաղ առավոտ կանուխ պետք է գնանք երեսմանոց ոչ թե տիրոջ պաշտելու կամ փառաբանելու, այս ամենը ցներ խոսում է մարդու մերկության մասին ցներ, բայց ով տիրոջ է փնտրում եւ տիրոջ երեսնա փնտրում, նա միշտ ծածկված է Աստծո ներկայության մեջ, Քրիստոսի այրաններ եւ նա միշտ վասեղանին ասներ։ Ինչպես Իսահակը խոնարհաբար սներ, քայլում էր, բավականին մեծ տղեր սներ, բայց քայլում էր հոդ հետ, առանց որը մի խոսելու։ Հայրը կապեց ձեռքերը, դրեց փայտի վրա եւ արդեն պատրաստում էր զոհը կատարելու, հանկարծ տիրոջ հրեշտակը կանգնացրեց, հալելույա Հիսուսին։ Ձերի քույրերի եղբայրներ, տեսնում եք այստեղ խոնարհության, հեզության, մեռած մարդու հարության մասին, որ այսօր մենք եթե չմեռնենք մեղքի համար, չենք կարող հարություն առնել Քրիստոսի համար ծներ։ Հիսուս Քրիստոսը իր օրինչամ եւ կյանքով, նորից եմ ասում, մեղք չուներ, դրա համար հարություն առավ։ Եվ այս ամենը հիշեցնում է, որ ոչ Հաբելի զոհը
կարողացավ մարդու կյանքը փոխել եւ չկարողացավ այն ադամական մեղքի դեմ կանգնացնել եւ ոչ կարողացավ Նոյի զոհը մեղքի դեմ կանգնացնել ոչ էլ Աբրահամի կատարած գործերը ծնել ծառայությունը այն կար այդ խոստումը եւ արդեն պատրաստականությունը կար որ երկինքից պետք է գար Հիսուս Քրիստոս հալելույա իրան Փարքիրոջը Զավթի տոնի մասին գրված է Ելից Ելից 10-րդ գլուխը ներ Ինչ է տեղ ունենում եւ ինչու տեղ ունեցավ Զավթի տոնը Այդ հրաշալի տոնը շատ շատերիս համար ուրախությունն է որովհետեւ մենք տոնում ենք հարության տոն հալելույա Հիսուսին Այսօր մարդիկ Զավթիկը համարում են որ պետք է ատեսական բաներ կապարեն Այսինքն պետք է գնամ չգիտեմ ինչ որ տեղեր կամ իրենց տան մեջ լավ սեղաններ պատրաստեն տոնական որպես օր եւ հատուկ հագիտներ ներկեն լավ բրինձով լավ կամ լավ չամիչով պատրաստեն սեներ լավ ամենալավ ձկները բերեն եւ կարողանան մանավանդ շատ մեծահարուստներ այսօր ոչ թե ուզում են այս սովորական լճի իշխանները կամ որևի ցուկ այլ գնում են ամենաթանկ ձկներն են բերում որպեսզի տոնը ուրախությամբ տոնեն իբր դե դա ասում համար լավ բան է կատարում այլ իրենց քինքի համար է կատարում սելեր այսօր ծերի քրեւի եղբայրներ մենք իմանանք որ օգնությունը եւ հաղորդությունը հաղորդակցությունը ծիրոջ մարմնի եւ այլն հետ այսօր խոսում է քրիստոսի մեկության եւ մարդու ազատագրության որովհետեւ եթե քո կյանքում մեռած է ադամը եւ ադամական կյանքը իմացի որ դու քրիստոսի հետ արդեն հարություն առած մեկացած ես եւ քրիստոսը քո կյանքի մեջ արդեն հարություն եղած կասել էր եւ ապրի դրանով որովհետեւ դեռ այդպես է ուզում գրված է Ելից 11-րդ գլուխ 4-րդ խոսքից Մովսեսը դեռ այսպես կսի ես ես հիշերին Եգիպտոսի մեջ պիտի ելնեմ ու Եգիպտոս երկրի մեջ ամեն անդրանիկները պիտի մեռնի իր աթորի վրա նստող Փարավոնի անդրանիկից մինչև Աղորի քինին յետևին եղող աղախիները անդրանիկը եւ բոլոր անասունների անդրանիկը պիտի մեռնեն Փարքիրոջը այս ամեն խոսքերի համար եւ նաեւ շարունակության մեջ գրված 6-րդ խոսում Եգիպտոսի բոլոր երկրի մեջ մեծ աղախ պիտի լա այնպես որ անորպես ոչ եղած է ոչ ան նորեն պիտի լա Երբ եւ որ նայում եք այս համարները մեզ համար շատ կարեւոր մխիթարություն է սներ որ Աստված հայտնապես գործում է իրեն սիրած օրդնյա զավակների հետ եւ մենք տեսնում ենք որ իսրայելի պատճառով ինչ կատարեց դեղի ունեցավ սներ մեղքի մարմնի եւ սատանայի իշխանության եւ թակավորության որովհետեւ մենք գիտենք Եգիպտոսի խորուրդը եւ Փարամոնը Սատանայի դիվական աշխարհն էր եւ նրա իշխանությունն էր։ Բաստերը ոչնչացրեց, փչացրեց եւ առաջնեկներին հարվածելով դուեց այդ առիթը որպեսզի կարողանար իստել ապրել։ Եվ նաեւ խոսք ասեց եւ Տերը հատուկ ձեւով հայտարարեց եւ ասեց. Մովսեսին գնա եւ ժողովրդին ասա, որ ամեն մեկը իրեն տան համար գար մորթի։ Եթե մեկ գարը մի ընտանիքի համար շատ է, ուրեմն այդ գարան համապատասխան թող որը մի ընտանիքից վերցնեն եւ գարան այրունը դրանդիկի վրա կսեն դրանդիկի սեմերի վրա կսեն որովհետեւ ես գիշերն ասնելու եմ եւ որտեղ որ այդ այրան նշանը տեսնեն այդ այրան նշանը պապանելու է եւ այլևս այդեղ մահ չի լինելու երբ որ այրան նշանը տեսնեն ասնելու են եւ որ նշանը որտեղ չլինի ներելու է ինչպես հիշեցավ ծառայից մինչև Փարավոնի եւ անասունների առաջնեկները պետք է մեռեն Եգիպտոսում այս ամենը մենք կարողանում ենք հիշեցնել Աստու հավատարմությունը Տիրոջ սերը եւ այդ տոնը իրականացավ եւ ամեն մեկը իրեն համար իրեն համար գարը որտեղ եւ այնը քսեցին հավատքով դրանից սեմերին սներ եւ դեղի ունեցավ այդ իշերվա ահա որ սարսափ ինչպես գրված է որ Եգիպտոսի մեջ նմանը չի եղել եւ չի կարող լինել որովհետեւ դա սարսափելի մի մահվան դատապարտություն է ելնելու անասունից միջև թակավորը սներ եւ այդ մահը տեղի ունեցավ եւ այդ գերությունը որ հակառակորդը բռնել էր եւ կապել էր եւ կարողացել էր նվաճել Աստու բանակին Տիրոջ զավակներին եւ Իսրայելին ասա բարձակեցին Փարքիրոջ այդ ամենի համար եւ տեսնում ենք որ պատերազմը
քիրոշնան եւ այդ օրը եւ այդ ժամանակը զապկի տոնը կոչվեց եւ այն կարևոր մարտվեցավ եւ այս սեղանը որ կա դրված էր եւ ամ թթվոր հացը ամեն բան խոսում էր զապկի սեղանի կարևորության մասին ցներ եւ նա հիշեցնում էր որ ձեր գոտիները կապեցեք ձեր ձերքի ցուպերը վերցրեք եւ պատրաստ եղեք որովհետեւ առավոտ կանուխ եւ առավոտ պետքա գնաք եւ դուք պետք է ազատությունը վայելեք քիրոջը Աստված մեզ տվել այդ ազատությունը, ինչպես տվեց Իսրայել ժողովրդին սրեր։ Մեզ ազատագրել է մեղքից, Եգիպտոսից, եւ մեզ համար գաղրուկը, ինչպես Հովանեսը կարողացավ խոսել, եւ իրոք երբ որ Հովանեսը խոսում էր եւ ասում էր, «Ահա Աստծո գառը, որ աշխարհի մեղքը պետք է վերցնի»։ Այդ գառը գալով արդեն մեր մեղքերը վերցրել է։ Եվ մենք պատրաստ ենք եւ այն գոտին, ամրության գոտին միշտ կապած ունենանք սրեր։ Մեր գլխի սարավարտը միշտ ունենանք Եվ հաղթության այդ նվաճելը խոսքը պետք է անցի մեջ դնի սրեր, որովհետև Աստված ուզում է հավիտյան զավակները տեսնին։ Եվ հենց այդ ժամանակ, եւ այդ գիշեր Իսրայելը հարություն առավ, Եգիպտոսը մեռավ սրեր։ Իսրայելը հարություն առավ, որովհետև գառը մոխտվեցավ, գառան այրունը քսվեցավ, եւ դա խոսում է նորից Քրիստոսի գալու եւ հարության մասին սրեր։ Որ Քրիստոսի մահվան եւ հարության Այսօր մարդը, մանրավոր մարդը, Ադամով մեռած մարդը հարություն առավ եւ այսօր ապրում է Քրիստոսի համար սրեր։ Ամեն։ Հալելույա Հիսուսին։ Դերորդին, իրոք հրաշալի է մեր ծիրոջ խոսքերը եւ հրաշալի եք դուք, որոնք կարողացել են ճշմարտապես հասկանալ Աստված այն ճշմարիտ խոսքերը։ Քրիստոս Հիսուս հարություն առեն, որովհետեւ մենք էլ հարություն առնենք սրեր։ Ամեն։ Այո, երբ որ մենք տեսնում ենք այդ զատկի տոնը, որ տեղի ունեցավ, Այդ զատիկը խորտանշում էր եւ իշնելը կարողանում էր տարին մեկ անգամ այդ զատկի տոնը տոնել որպես հաղթական նվաճում որովհետեւ այդ ժամանակ ենք հաղթեցին մեղքին, փարավոնին եւ սատանային եւ այդ հարության տոնը միշտ տոնում էին այն մարդիկ ովքեր աստվածապաշտության կերպան ունեին բայց լինում էր մի քանի տասնյակ տարիներ շարունակ որ զատկի տոնը չէր տոնում որովհետեւ տիրում էր պարմնավոր թագավորությունը Ձերքերը եղբաներ, այսօր Աստծուն խոսքը հիշեցնում է հարության կարևորությունը այն մարդկանց համար է, ովքեր ապրում են Հիսուս Քրիստոսի հարության մեջ ծներ։ Հարության կարևորությունը հասկանում են մարդիկ, ովքեր ապրում են Հիսուս Քրիստոսի հարության ճշմարտության ծներ։ Դրա համար եկեք Աստծո առջև ճիշտ լինենք, ուղի լինենք եւ ճշմարտապես ապրենք, որովհետեւ Աստված ուզում է մեզ տեսնել իր մեջ ծներ։ Եվ ուզում եմ ինչպես տեսնել հարություն առած եւ այդ հարության կյանքով միշտ ապրենք եւ Քրիստոսին պաշտենք ու բարձրացնենք սրեր։ Եվ Եգիպտոսի այդ տարապանքը եւ մահը տեսնում ենք ինչ տեղ ունեցավ սրեր։ Երբ որ Փարավոնը տեսավ առաջնեկների մահը, մեծագույն այդ ողբը լացը նա կանչելով առաջնորդին ասեց. «Ձեր ժողովրդին, այն ինչ որ ունեք, ծառաներին Մարդկանց, ձեր հարստությամբ, ձեր անասուններով, ամեն բանով գնացեք, ոսոր ասած, այլևս բավական է, ես այլևս ուրիշ պատիժ չեմ ուզում»։ Փառք Տիրոջը Աստծո հաղթանակի համար, մեր Տերը հաղթող է, մեր Տերը նվաճող է, մեր Տերը արդեն հաղթել է եւ այդ նվաճումը տարել է սրեր։ Դրա համար ես ուզում եմ նորից կարդալ այն համարը, որ դուք կարդացիք, այս խոսքերը նորից ու նորից մենք ուսումնասիրենք եւ տեսնենք ինչ է ասում Պողոս հառաքյալը։ Բայց երբ որ ապականացում ամինը անապականություն հագնի, այս մականացում անմահության հագնի, այն ատեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրված է. Մահը հաղթության մեջ ընկնվեցավ, հալելույա Հիսուսին, այսինքն մահը հաղթության մեջ ինչ եղավ, կորավ, վերջացավ, այլևս չգոյություն չունի. Ուր է ո մահ քո խայթոցը, ուր է ո գերեզման քո հաղթությունը, մահվան խայթոցը մերն է, ու մերքի ուժը օրենքն է բայց գողություն ասում որ մեզ հաղթություն կուտա մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով հալելույա Հիսուսին այո սենես մեր Տերը տվել այդ հաղթական զորությունը ապրեք Հիսուս Քրիստոսի հարությամբ մի կապեք ձեր սրտերը ինչ որ առանձնական պաշտամունքներին այլ ձեր իրական պաշտամունքը թոնինի իրական ճշմարիտ Հիսուս Քրիստոսը սենես եւ դու կտեսնեք որ այս նույթական աշխարհում Ձեր կյանքը միշտ ուրախությամբ կասնեցներ։ Եթե Հիսուսին ունենաս քո կյանքի մեջ որպես հարություն առած, բնական է որ դու կապրես այնպես։
Ես քիչ առաջ հիշեցրեցի, առաջին մարդու էությունը ինչպիսին էր եւ նա ինչու այդպես եղավ սենել, իրեն անունազանության պատճառով ներգությունը ստացավ։ Իսկ Քրիստոսի գալով, Քրիստոսի հարությամբ, այսօր մենք վերստին ծնվանք եւ ունենք Տեր Հիսուս Քրիստոսի ճշմարիտ հագուստները սենել։ Դա մեր երկրները կապեն Տիրոջ հետ եւ երբեք Տիրոջ առջեւ մենք այնպես չմտածենք ու քայլենք, ինչպես կարող է մարդը քայլել։ Եվ ինչպես գրված է սենել 4 ավետարանիշներում 4 ավետարանիշներում հիշեցնում են Հիսուս Քրիստոսի հարության մասին։ Դեգուս եղբայրները բարձորեն տարբեր համարներից ասացին, տարբեր մտքեր, բայց ուզում եմ հիշեցնել Մարիամի փտրտուկի մասին, որ Մարիամ երբ որ փտրում էր Հիսուս Քրիստոսին, դեգուս մեռած հանդիպեր, բայց փառք Տիրոջ է, այդ փտրտուկը Հիսուս Քրիստոսին կենթանի, հարություն առած տեսնելով։ Ձերի քույրս կամ եղբայրս միշտ Տիրոջ երեսը փնտրի, նրա հետ ապրի, եւ գիտեսնես, քո կյանքը երբեք անիմաստ չի ասնի։ Իր մա դեպքում մարդը մտածում է, որ այս կյանքի իմաստ ումն ա պետ։ Այս կյանքի իմաստը ինձ ա պետ, քեզ ա պետ, Աստծո ճանաչողությամբ եւ նրանով նորոգվելու, որովհետեւ երբ որվա կա ժամանակը Քրիստոսով ննջելու կամ Տիրոջը բաց երեսով դիմավորելու ժամանակը, մենք հանդիպենք ուրախությամբ եւ ասենք, մենք քեզանով հարություն ենք արել եւ ուզում ենք հավիտյանս հավիտենիս քեզ լինենք։ Հալելույա Հիսուս Քրիստոսին։ Մեր հարությունը արե Քրիստոս հայրավի մերելոց։ Այո սենես, մեզ մավանից, մավան դատապարտությունից դերեց իրական կյանքում։ Այլևս մահը մեզ վրա իշխանություն չունի։ Հակառակորդը պարտված է, ինչպես ասված երբաների կողմից։ Հակառակորդը պարտված է եւ այլևս գործ չունի մեզ ցնել։ Դրա համար հավատացեք Տեր Հիսուս Քրիստոսի հարությանը եւ ապրեք նրա ճշմարտությանը։ Եվ գիտեսնեք, լսված միշտ կապեն Քրիստոսով եւ այլևս այնպես ինչպես Ադամը եւ Եվան ներկության մեջ փախկվում են, թաքնվում են աստու ներկայությամբ, այլևս մենք չենք թաքնվի, որտեղ մենք բաց եւ ուրախ ճակատով Տիրոջը դիմավորենք։ Ներօրդի ձեզ Թոմես Համալինայի իրական խորհուրդը, որ ադամական մեղքը կարողացավ տանել այնքան ժամանակ, որ հրեա ժողովուրդը գերությամբ տարապեցին եւ Հիսուս Քրիստոսը գալով կարողացավ մեզ կյանքի բերել եւ այսօր մենք Քրիստոսով հարություն առած ենք։ Փառք Տիրոջը, շնորհակալ ենք Տիրոջից ամեն օրկությունների համար։ Տեր օրհնի ձեզ, կանգնենք աղոթքին։